Վիրահատությունից հետո ոտքը միշտ մնում է կաշկանդված եւ մարդը միշտ մնում է կաղացող։ Վիրահատությունը արվում է այն նրա համար, որպեսզի վերականգնվի հոդում շարժումները եւ մարդու շարժունակությունը։ Իր նպատակը հենց ծառայելն է դրան, այդ վիրահատության նպատակն է դա։ Իհարկե կան որոշակի գործոններ, որոնք պետք է ապահովել, այսինքն հետվիրահատական վերականգնողական բուժում, որպեսզի ստանալ լավ արդյունք։ Այսինքն մի քանի խնդիրների համադրությամբ մենք ստանում ենք բավարար կամ գերազանց արդյունք։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ ես հիշեցնեմ, որ մեր գլխավոր հովանավորն է United Orthopedic ապրանքանիշը իր բարձրորակ էնդոպրոթեզներով։ Այս էնդոպրոթեզները մեծ հռչակ են վայելում Ճապոնիայում, Եվրոպայում եւ ԱՄՆ-ում եւ ունեն այս երկրների ստանդարտավորման բոլոր չափանիշներին համապատասխանող սերտիֆիկատները։ Ընտրեք լավագույնը, ձեր օրգանիզմը արժանի է United Orthopedic-ի էնդոպրոթեզներին։ Հաղորդման գլխավոր հովանավորն է օրթոպեդիկ ապրանքանիշը իր էնդոպրոթեզների համաշխարհային բրենդով։